Պարոն Ասատրյան, ձեզ մի քանի հարցադրումներ ունեմ, կապված չի ընդհանրապես ՍԴ-ի հետ կապված, չէ։ Ամեն դեպքում, ընդամենը մեկ հարց։ Ինչու է օրինակի համար հակակոռուպցիոն կոմիտեի, որը իրավական է համարում իր բոլոր գործողությունները, համընկնում օրինակ Նիկոլ Փաշինյանի քաղաքական հրահանգների հետ։ Երբ օրինակ ինքը ասում է, ոչ, երբ Նիկոլ Փաշինյանը որևէ քաղաքական հրահանգ է տալիս, անմիջապես հետո հակակոռուպցիոն կոմիտեն, մյուս իրավաբանները, ինչպես չէ։ Հակակոռուպցիոն կոմիտեն բացառապես օրենքի գերակայության ապահովման դիրքերից է գործում։ Չկա հակակոռուպցիոն կոմիտեի կողմից որևէ վարութային ակտ, որի հիմքում դրած չի օրենսդրական կարգավորում, իրավական հիմքի փաստեր։ Դրա ապացույցն է նաև նախորդ նիստերի ընթացքում հրապարակային իմ պատասխանները։ Որևէ վարութային ակտ բողոքարկված չի։ Մոնտաժված էր, ասում էր պարոն Վարդևանյանը։ Պարոն Ասատրյան, պարոն Ասատրյան, մի հատիկ իշխանության ներկայացուցիչի, մի հատիկ, կասեք, պաշտոնյայի որի մասով օրինակ կոռուպցիայի, Հանգերի հետ կապված անկախ քաղաքական Միայն ընդդիմությունն է, միայն ընդդիմությունն է, պարոն Ասատրյան, մի հատիկ բոլորի մասով կա համապատասխան իրավական մի հատ օրինակ կբերեք, մի հատ, մեկ օրինակ, իշխանության պաշտոնյայի ներկայացուցիչի։ Օպերատիվ ստուգում է իրականացվում եւ ես պետական գաղտնիք բացած կլինեմ, եթե կոնկրետ տվյալներ ասեմ, նաև ընթացքին կվնասեմ։ Բայց եթե դուք էլ ունեք առերևույթ հանցանքի մասին հաղորդում, ցանկացածը կարող է ներկայացնի հակակոռուպցիոն կոմիտեն, կաշկանդված չի, ցանկացած տվյալ հաղորդման տա իրավական արձագանք, շնորհակալ։